Պարոն Ասիրյան, իսկ դուք բանակի բանակում եք մահվան դեպքերին անդրադարձակ, ասացիք, որ աճ չկա ամեն դեպքում, ասեք ինչ խնդիր չի կարողանում դեռևս լուծում ստանալ բանակում, որ այդ մահերը ես առաջինը շնորհակալություն, ես առաջինը կխնդրեի, որպեսզի բոլորը, եթե չեք լսել, լսեք մեր մամուլի քարտուղարի, պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի հարցազրույցը, ինքը այդ պատասխանները տվել է լիարժեք. Մենք բոլորը, սկսած ինձնից, բոլոր կանխարգելիչ աշխատանքները եւ միջոցառումները իրականացնում են։ Պետք է հասկանանք նաեւ, որ մենք բանակ ունենք հասարակությունից արատավոր բարքերի ներթափանցում, որը կարող է իրականացվել եւ ամենօրյա եւ Եվ մեր գործունեության հիմնական նպատակա ուղղվածությունը նաև, որ այդ արատավոր բարքերը բանակում արմատախիլանենք, և նաև լավ եք հասկանում, որ բանակ են մտնում տարբեր դասակարգերի զինծառայողներ, հասարակության տարբեր շերտերի զինծառայողներ, որոնց դաստիարակությունը տարբեր ոլորտներում տարբեր է։ Եվ մենք ցանկ եք մեղադրում։ Ոչ։ Լսիր միջև էր, ուշադիր ես ինչ եմ ասում։ Եվ մեր հենց աշխատանքի ուղղվածությունը նա է, որ իրականացնել բազմաբնույթ տարբեր վեկտորների ուղղվածության բազմաբովանդակ աշխատանք այդ բարքերը արմատախիլ անելու համար։ Այդ բարքերը երկու տարի իրեն կարող են մշտապես ներթափանցել զինված ուժեր։ Եվ այսօր իմ պաշտոնավարման ժամանակ ընթացքում եւ ինձնից հետո եւ նրանից հետո այդ բարքերը մշտապես կան ներթափանցում են։ Իսկ ինչ են անում, որ չլինեն։ Պասեք միշտ վերջ պատասխանեմ ու ես մտնեմ։ Եվ երկրորդը, ես միանշանակ չեմ ասում, որ չկան բանակում նաեւ թերացումներ, թերություններ, սկսած ցածր օղակի, ժոկի իրամանատար դասակի, վաշտի, գումարտակի եւ այլն, հասած մինչեւ վերջին օղակը, բայց մենք մեր առջև դրված բոլոր անելիքները իրականացնելու ենք, որպեսզի դա հասցվի ամենանվազագույնը։